restaurante da Socar. Ce balas, Sotica. Min hing haiu khane bana kichoning, bats hats heri kumchi. Irek khanuta, irek ne zhogor tukine man goshpokin chasn. Yot shun shnela erkusetanum, he erkusun shnela erkusetanum, hnara urtsun chkali, inchanik, inkhochi yom inchanik. Ջուրը անգամ պակասարանում էր մի խլա վաղ դինում չեսինք, օրեր այլնում, որ անգամ մի կատ խնդիր մս պենա, պահանջարկը կաճի։ Այնքան ակյան վեր անարժության դեպքում խմելի ջրի պաշարստի ապահովում ենք տարաները, որպեսզի հաջորդ կյալին մինչև սպասիքնի տեսնեք հիբակյան։ Այդ պատճառով, լրիվությամբ ջուրը պակասա, լրիվ խնդիրով մեր կողքին։ Դիզվարելիքի խնդիրն ունի, բալնիցին խնդիրն ունի, բեր ներկադրությամբ մարդուն ու շրջանային բուժմիավորում պիտի քինինք վարելիքի պատճառով, էլի դիզվարելիքի պատճառով տակարում չենք լինի։ Ունիք արտերի հինձիլի խնդիր, ես է ներկադրության վարելիք չկա արտերի կարում չենք ինձի։ Առաջին անհրաժեշտության պարագաններն միշտ են կա ոչ մեր կողքի, դեղորայքը կա ոչ պակասացում կա, էլի դեղորայքի դեղերի խնդիր կա, վեր հանրաժեշտ է, բայց ներկադրության չարվում չի միշտ մի տեղ։